Քարորիայում 10 ժամ ԲԴԽ նախագահի մասին խոսելուց հետո հիմա էլ ճեպազրույցներում են իմ քայլականները թեման պահում նույն ոճով։ Ռուբեն Վարդազարյանին թիրախավորելու պատճառն ընդդիմադիրները գիտեն ու իշխող ուժին ռետորական հարց են տալիս. Ձեր ուզածն ի՞նչ էր, անկախ դատական համակարգ թե կամակատար։ Երբ որ ուզում էին, որ նա լինի բարձագույն դատական խորհրդի նախագահ, երի մտածում էին, որ այդ մարդը պետք է իրանց հրահանգները կատարի։ Եվ բողոքի ձայն էին հնչեցնում, որ հրահանգները ոնց որ թե չեն կատարում։ Եվ դրա համար ենք ուզում ասել, որ նաև այստեղ անազնիվ մոտեցում կա։ Մենք ուզում ենք ունենալ արդար դատական իշխանություն, անկախ դատական իշխանություն, թե ուզում ենք ունենալ բան կամակատար դատական իշխանություն, որից բոլորը, այսինքն բոլորը իշխանությունը գող կլինի։ ԲԴԽ-ական երկար նախաբանից հետո հիշեցին, որ երկրում քաղաքական ճգնաժամ է։ Անդիմադրի պատգամավորներն արձանագրում են, որ ամեն օր ավելի ծանր է դառնում վիճակը։ ՏՏ-ագետ պատգամավորի հաշվարկով այս ճգնաժամի պայմաններում օրական 5-ից 7 միլիոն դոլար ենք կորցնում։ Եվ ԲՀԿ-ն եւ լուսավորը պնդում են, որ փրկությունը արտահերտ ընտրություններն են։ Հարցն այն է, թե երբ եւ ինչ պայմաններում։ Լուսավորն ունի իր պայմանը, որ նշել է Փաշինյանի հետ հանդիպմանը, հանգիստ թողնել բանակը, հետ կանչելոնի Գասպերանի հրաժարականն ու գնալ արտահերթին։ Ես ակնկալում եմ, որ կմիանան այլ ուժեր։ Այո, ես ակնկալում եմ։ Կախված է դրանից նաև ապագա բանակցությունները, միանշանակ կախված է, որովհետև մենք չենք կարող գալ առանց մեզ որևէ մեկը չի կարող համաձայնության գալ գնալ արտահերթ ընտրության։ Ես ձեզ ձևակերպ եմ։ Մենք էլ չենք կարող առանց մյուսների դա անել։ ԲՀԿ-ի օրակարգում են շարունակում մնալ արտահերտ ընտրությունները, խորհրդարանական երկրորդ ուժի համար կարևորը ժամկետներն են։ Մենք չենք հանդիպել, եսի նկատի ունեմ պատգամավորներով, ֆրակցիայով, եւ քննարկում չի եղել այս պարագայում, ես պարզապես զերծ կմնամ ինչ որ կոնկրետ բան պատասխանելու։ Մարուկյան Փաշինյան հանդիպման առաջին փուլում համաձայնություն չի եղել, Ծառուկյանին էլ հրավեր է ուղարկվել։ Առայժմ հայտնի չէ, երբ կլինի Փաշինյան Ծառուկյան հանդիպում։ Քանի որ այսօր Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական խորհրդի նիստ նշանակված չէ, իսկ քանի որ այդ հանդիպումը տեղի պետք է ունենա քաղաքական խորհրդի նիստից հետո, դրամաբանորեն այսօր Գագիկ Ծառուկյան Նիկոլ Փաշինյան հանդիպում նախատեսված չէ։ Կարող է այս փուլում վերջնական ինչ որ հանգուցալուցման կամ վերջնական պայմանավորվածության չգանք, բայց հայտնվել է պատրաստակամություն քննարկումները շարունակել։ Մինչև այդ ընդդիմադիրների մտահոգությունները նաև Սյունիքի հետ են կապված։ Արձանագրում են, որ իշխանությունը զոդեց ազգային ժողովի դարպասները ժողովրդի առաջ և բացեց Սյունիքի դարպասները թշնամու առաջ։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվականը։